Համոզված եմ, որ բնակչության մի ստվար զանգված նույնիսկ գաղափար չունի պետական բյուջեում տեղ գտած այս հատկացումների մասին, որոնց մի հատվածին նախորդ տարի ևս անդրադարձել էի, սակայն դրանք առկա են նաև բյուջեի նոր նախագծում, ընդ որում ավելի խոշոր հատկացումներով։ Տրաֆիկինգի զոհերին սոցիալ-հոգեբանական վերականգնողական ծառայություններ 17 միլիոն դրամ։ Կառավարության գործունեության գնահատման, կյանքի որակի և համայնքային կարիքների գնահատման հետազոտություն 106 միլիոն 932 հազար դրամ։ Աջակցություն իրավախախտում կատարած անչափահասների գեղագիտական դաստիարակության ծրագրերի իրականացմանը 20 միլիոն 112 հազար դրամ։ Պետական պարտքի կառավարման գործընթացի հրապարակայնության ապահովման համար 50 միլիոն դրամ։ Գյուղական խորհրդատվական ծառայություններ 346 միլիոն 453 հազար դրամ։ Դատարանների գրասենյակային նյութեր եւ հագուստ 279 միլիոն 567 հազար դրամ։ Երկնքից 3 խնձոր ընկավ հեքիաթասացության մրցույթ 3 միլիոն դրամ։ Այլվայր աշխատանքի տեղավորման աջակցություն 44 միլիոն 370 հազար դրամ։ Փախստականների եւ նրանց ընտանիքների վերաբերյալ տեղեկատվության կուտակում 60 միլիոն 449.500 դրամ։ Ընդ որում այդ խնդիրների լուծման համար տրամադրվում է ընդամենը 23 միլիոն 462.000 դրամ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության պետական ծառայության համար գրասենյակային նյութեր և հագուստ 48 միլիոն 296 հազար դրամ։ Իհարկե այս տասնյակով նման հատկացումները չեն ավարտվում, սակայն թե որքան են այդ գումարները ծառայում իրենց նպատակին, մեկնաբանությունը թողնում եմ հասարակությանը։